Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմին մասնակցած եւ տարբեր աստիճանի վիրավորումներ ստացած ադրբեջանցի զինվորներն անտեսված են, քանի որ Ադրբեջանի իշխանությունները հրաժարվում են պարգևատրել նրանց կամ նպաստ նշանակել։ Ինչպես հաղորդում է Արմենպրեսը, ադրբեջանական սոցցանցերում ամեն օր հրապարակվում են նոր տեսանյութեր, որտեղ ադրբեջանական զինված ուժերի զին ծառայողները բողոքում են իրենց հանդեպ պետության վերաբերմունքից, նշելով, որ պարգևատրումների են արժանանում այն զին ծառայողները, որոնք թիկունքում են եղել, իսկ նրանք, ովքեր կռվել են առաջին գծում, հիմա անտեսված են։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հրաժարվում է որևէ բացատրություն տալ այս բողոքների առնչությամբ։ Նշվում է նաև, որ կան մեծ թվով անհետ կորածներ, որոնց ճակատագրերի մասին հարազատներին տեղեկություններ չեն հաղորդում։ Ծնողներն անգամ չգիտեն, որդիները գերի են, թե մահացել են։ Ռուս-թուրքական հարաբերությունների փորձագետ Արիֆ Ասալիօղլուն անդրադարձ է կատարել Թուրքիայի իշխող կուսակցության կողմից բռնության գործադրման և երկրի ներսում ու դրա սահմաններից դուրս Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության գործունեությանը։ Թուրքիայում իշխող արդարություն և զարգացում կուսակցությունը և նրա կրսեր դաշնակից ազգայնական շարժում կուսակցությունն ամեն ինչ անում են, որպեսզի վախեցնեն Բոսֆորի համալսարանի ուսանողներին, ովքեր համաձայն չեն երկրի նախագահի որոշմամբ նոր ռեկտորի նշանակմանը։ Թուրքիայի նախագահ և արդարություն և զարգացում կուսակցության առաջնորդ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ռեկտորի ընտրությունը պահանջող ուսանողներին համեմատել է ահաբեկիչների հետ։ Էրդողանը հարցրել է. Ո՞վ եք դուք, ուսանողներ թե ահաբեկիչներ, որոնք փորձել են հարցակվել ռեկտորի գրասենյակի վրա, չնայած որ ոչ ոք գրասենյակի վրա չի հարցակվել։ Ազգայնական շարժում կուսակցության նախագահ Դևլետ Բաղչելին էլ ասել է. Բոսֆորի համալսարանը գրաված ավազակները մարտահրավեր են նետում մեր երկրին։ Թուրքիայի տարբեր քաղաքներում ձերբակալվել և հարցաքնվել է շուրջ 950 մարդ։ Իշխանությունները քաղաքական կուսակցություններին թույլ չեն տալիս դուրս գալ փողոց կամ որևէ հայտարարություն անել ի պաշտպանություն ուսանողների։ Արդարություն և զարգացում կուսակցությունը չի ցանկանում լսել ուսանողներին ու դասախոսներին։ Մենք անում ենք և շարունակելու ենք անել այն ամենն, ինչ անհրաժեշտ է։ Գեզի այգու իրադարձությունները չեն կրկնվի այս երկրում, նշել է Էրդողանը։ Միևնույն ժամանակ աշխատանքից հեռացվել է երկրում իրավունքների և ազատությունների սահմանափակումը քննադատող 1970 գիտնական, որոնք իրենց անվանում էին աշխարհի գիտնականներ, նրանցից ոմանք ձերբակալվել են։ Երկրում ներքին իրավիճակի վատ տարածումից հետո իշխող կուսակցությունը գործում է նաև արտերկրում։ Freedom House-ը բացահայտել է արտերկրում ռեժիմի կողմից ընդդիմադիրների առևանգման դեպքեր, ինչը միջազգային իրավունքի խախտում է։ Նշվում է, որ այդ գործողությունների հետևում կանգնած է Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպությունը։ Թուրքիայի կառավարության կողմից իր ազգային սահմաններից դուրս ճնշում գործադրելու քաղաքականությունը տպավորիչ է։ 2016 թվականի հուլիսին տեղի ունեցած հեղաշրջման փորձից ի վեր Թուրքիայի իշխանությունը հետապնդել է իր համար թշնամի համարվող մարդկանց Ամերիկայի, Եվրոպայի, Մերձավոր Արևելքի, Աֆրիկայի և Ասիայի առնվազն 31 երկրում։ Հատկանշական է ապօրինի արտաքսումների պրակտիկան, որի շրջանակներում առանց դատավարության և հետաքննության բազմաթիվ մարդիկ են արտահանձնվել։ Անկարայի գործողություններն ի սկզբանե թիրախավորել էին Ֆեթուլլահ Գյուլենի շարժման հետ կապված մարդկանց, որոնց Անկարան մեղադրում էր հեղաշրջման փորձի համար, սակայն վերջերս թիրախում են հայտնվել քրդերն ու ձախակենտրոնները։ Թուրքիան գլորվում է դեպի ավտորիտարիզմ։ Անկարան տեղեկացրել է, որ հեղաշրջման փորձի հետ կապ ունեցող 116 մարդ է վերադարձվել 27 երկրից։ Էրդողանը, որը նախորդ չափավոր քաղաքականությունը փոխարինել է թուրք-իսլամական կոշտ ազգայնականությամբ, օգտագործելով պետական ռեսուրսները, ամրապնդել է իր կապերն այլ երկրում բնակվող թուրք ազգայնական խմբերի հետ։ Նման խմբերից մեկը Օսմանեն Գերմանիա խմբավորումն էր, որի գործունեությունը 2018 թվականին արգելափակվել է գերմանական իշխանությունների կողմից։ Օրինակ, վերցնելով Ինտերպոլի ցանուցման համակարգը, Անկարան հրապարակել է ահաբեկչության հետ կապ ունենալու համար հետախուզվողների իր ցանկը, որում ընդգրկված է գրեթե 1000 կասկածյալ։ Կարևոր է նշել, որ Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաները բացահայտորեն ստանձնել են Գյուլենական շարժման հետ կապված անձանց առևանգման պատասխանատվությունը, գովաբանելով այս գործում Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության դերը։ Մեդիալաբի հարցերին պատասխանել է Կովկաս ինստիտուտի փորձագետ քաղաքագետ Հրանտ Միքայելյանը։ Պարոն Միքայելյան, իշխանությունը հայտարարեց, որ այս փուլում արտահերտ ընտրությունների պահանջ չկա հասարակության մոտ։ Ինչ ուղերձ է պարունակում իշխանության այս քայլը։ Պահանջ չկան մի քիչ դժվար է հասկանալ, այսինքն կոնկրետ ինչ տեսակի ընտրությունների մասին է խոսքը։ Լայն հասարակության հատվածներում է անցկացվելու, թե բնակչության ավելի քաղաքականացված հատվածներում։ Այսինքն միշտ կարելի է խնդիրը ինչ-որ տեսանկյունից դիտարկել։
Եթե դիտարկենք լայն հասարակության շերտերը եւ այս շերտերի տակ ավելի շատ հասկանանք գյուղացիական, մարզային կամ աղքատ բնակչությունը, ապա այո, չենք տեսնում այդ պահանջը։ Եվ մեծ հաշվով բնակչության այդ շերտը քաղաքականապես ակտիվ չէ։ Իշխողուժն արդեն իշխանություն ունի եւ ըստ այդմ ընտրությունները պետք են լինում ընդդիմությանը։ Եվ իշխողուժը խորհրդակցել է ու հասկացել, որ իրենք այդ ընտրություններում շահելու ոչինչ չունեն։ Միայն կարող են ինչ-որ բան կամ շատ բան կորցնել։ Եվ այսպիսով որոշեցին, որ արտահերտ ընտրություններն իրենց պետք չեն, բայց այստեղ ևս մի քանի կոմպոնենտ կա։ Ես դրանցից մեկը միայն կառանձնացնեմ։ Դա այն է, որ ընտրություններն անցկացնելու համար նախ տեխնիկական միջոցներ են պետք։ Որոնք են դրանք։ Կամ վարչապետը պետք է հրաժարական տա եւ երկու անգամ չընտրվի նոր վարչապետ, կամ խորհրդարանը պետք է ծրվի կամ ինքնալուծարվի։ Բայց որպեսի խորհրդարանը ծրվի, սահմանադրական մեծամասնություն է պետք, իսկ իշխող խմբակցությունը խորհրդարանում այլևս սահմանադրական մեծամասնություն չունի։ Իսկ մյուս կողմից, որքանով ես տեղեկացված եմ, վարչապետն այնքան էլ մտադիր չէ հրաժարական ներկայացնելու, որովհետև մտավախություն կա, որ իմ քայլը խմբակցությունը դրանից հետո կարող է պարակտվել եւ ուրիշ վարչապետ ընտրել։ Եվ այս պատճառով որոշվեց, որ իշխողուժը լավ տարբերակ չունի։ Որոշեցին, որ չարժի գնալ արտահերտ ընտրությունների։ Ինչպես պետք է դուրս գալ այս իրավիճակից։ Երկրի համար լավագույն ելքը ո՞րն է։ Մեծ հաշվով մենք կանգնացենք նույն խնդիրների առաջ, որոնց առաջ կանգնացենք պատերազմից առաջ։ Իսկ այդ խնդիրները հետևյալն են։ Երկիրը գտնվում է բարդագույն վիճակում, եւ ճգնաժամից դուրս գալու համար պետք է ազգի բոլոր կարող ուժերը միավորվեն։ Եթե իշխանությունը կարող է դա անել, իսկ իմ կարծիքով այդ հնարավորությունը չկա, ապա թող անի, իսկ եթե չի կարող, ապա պետք է ուրիշ օրակարգ լինի։ Օրինակ, գործող նախագահի առաջարկած օրակարգը կարող է լինել, որ ձևավորվի մասնագետներից բաղկացած կառավարություն, հետո կամաց-կամաց վերսկսվի քաղաքական գործընթաց։ Բայց երկիրը պետք է խոր ճգնաժամից դուրս բերել, որովհետև շատ հաճախ չենք նկատում ճգնաժամի խորությունը, բայց այն իսկապես շատ մեծ է։ Նույն ընդդիմությունը, երբ ասում է, որ երկրի փրկության մասին է խոսքը, ես կարծում եմ, որ նույնիսկ ընդդիմության մեջ չկա լիարժեք գիտակցում, թե ինչքան խորն են խնդիրները։ Այսպիսով շատ մեծ ջանք է պետք։ Ամբողջ հայությունը պետք է միավորվի։ Կարող ուժերը պետք է առաջ գան, որպեսզի կարողանան խնդիրները լուծել։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ վերադառնում է մեծ քաղաքականություն, կմասնակցի ընտրություններին, եթե դրանք լինեն։ Ինչ շանսեր ունի նա։ Ցավոք սրտի, մեզ մոտ բաց սոցիոլոգիական հարցումներ քիչ կան, եւ մի քիչ դժվար է վերլուծել հասարակական կարծիքի դինամիկան եւ դրա վրա ազդող գործիքները։ Այսպիսով ես չեմ կարող ասել, թե ինչքանով է հավանական, որ Քոչարյանը հաղթի ընտրություններում։ Այս պահի դրությամբ ընդդիմության հաղթանակը մի քիչ դժվար է պատկերացնել։ Քաղաքական դաշտը շատ լղոզված է եւ շատ պարակտված.